Ինքը գիտի, որ ինչ-որ խնդիր կա սահմանում, ինքը զորքին պետք է հետ չքաշի, իմ հորեղբոր տղեն 21 տարեկան զոհվել է, իմ քրոջ տղեն 18 տարեկան զոհվել է, իմ եղբայրը զինվել է, կամավորական 44-օրյա պատերազմում վիրավորվել է այս պահին սահմանները պաշտպանում է. Ոնց կարանք այդ հարցին սենց լուրջ մոտենանք, Աշոտիկի ոտը տրորել դա կարելի է զինված ծնողի, զոհված ծնողի, նորը բերեն դատարան կնոջ համար այսքան շկախում հավաքի, որ ինք 2018 թվի ընտրություններին 19 ասում էր Սերժը պետքախի ունենա թիգնազոր, ձեզոր ինքը թիգնազորով չի, իրա տղում ոչ թե գլուխն են տրորը, ոչ մի բան, ընդամենը հարց են, չեն արևանի։ Ձեր անասկան ներկասեք։ Բարդի հարցին։